Հիշում եք, չէ՞, ժամանակին կար այսպես Լիզա ամսագիր, չգիտեմ, այն Отдохни ամսագիր, որ նախատեսված էր կանանց համար, ես դրանք այնքան շատ էի սիրում, էլի եմ ասել իմ հոլովակներում, որ ամեն ինչ կանանց մասին էր ու տարբեր էջերից էր բաղկացած, ամեն կին կգտներ իր հետաքրքրող էջը այնտեղ։ Այ ամենակին հարթակն էլ է այդպես, ինչ տարիքի էլ լինեք, ինչ հետաքրքրություններ էլ որ ունենաք, ինչ անձնային խնդիրներ էլ որ ունենաք, ամենակինում հաստատ կգտնեք ձեզ հետաքրքրող թեմաները եւ կկարողանաք աշխատել ինքներդ ձեզ հետ։ Ինքնիրականացումն ու ինքնաճանաչումը մեծ հնարավորություն է տալիս ձեր կյանքի բոլոր հարթակներում ունենալ հաջողություններ եւ անձնական, եւ գործնական եւ այլն։ Կանայք եւ աղջիկներ, ասեմ ձեզ, որ դուք ունեք հիանալի հնարավորություն միանալ ամենակին կոչվող փակ հոգեթերապևտիկ խմբին, որը նախատեսված է միայն, այո, կանանց եւ աղջիկների համար։ Խումբը ղեկավարում եմ ես, խմբում միայն կանայք են, արդեն աշխատանքները սկսել ենք։ Դուք հնարավորություն ունեք շատ աննշան, կարելի ասել, գումարով միանալ հոգեթերապևտիկ խմբին եւ աշխատել ինքներդ ձեզ հետ։ Ինքնիրականացում, ինքնաճանաչում, նպատակների իրականացում, սթրեսակայունություն, բազմաթիվ թեմաներից խոսելու ենք, այն թեմաներից, որը որ չի խոսվում բաց հարթակում։ Կլինի դա սննդային վարք, կլինի սեքսուալ թեմաներ, կլինեն հարաբերությունների մասին թեմաներ, ցանկացած թեմա, որը, ասում եմ, խորքային թերապևտիկ բնույթով չեք գտնի ոչ մի հարթակում։